քննարկենք 40-ի հարցը եւ մի քանի հարցեր եւ մեզ մոտ 17,000 նամակներ են եկել տարբեր ձևերով ծաղկապունջ են կատարել դրանցից որքան հնարավոր է պատասխանել եւ որքան հնարավոր չէ չպատասխանել դրանց մոտ օրերս հրատարակվեց այս ֆիլմը որտեղ հայ ինչոր գիտնական ապացուցում է քարահունջի գաղտնիքը եւ կարող եք դիտարկել այս ֆիլմը դիտել եւ հասկանալ որ դրանք անհետեցություններ են դրապան մամփ դրանք բարձաստիճան մարդկանց գերեզմաններ են բայց այն ովքեր կառուցել են քարահունջի այս քարերը եւ տեղադրել համապատասխանաբար ամեն մեկը իր տեղում դա միայն գիտության հետ կապ ունի եւ կապ ունի միայն աստղագիտության հետ եւ այդ գիտնականը պնդում է որ այս քարերի անցքերը բացվել է այդ գերեզմաններում քարերը տեղափոխելու համար նրա մեջ փայտ է տեղադրվել եւ քաշվել եթե այդ գիտնականը լավ ուսումնասիրած լիներ քարի հատկությունը իմանար նյութերի դիմադրողականության առարկան եւ բացեր տվյալ քարերի բաժինը ապա կհասկանար որ քարը այդ դեպքում եթե այստեղ տեղադրում ենք մենք փայտե ձող եւ քաշում նա դրան չեր դիմանա եւ քարը ճակ կտարի կտրակեր եւ կոչնչանար այդ քարը եւ ինչպես գիտենք բոլոր անցքերը գտնվում են գագաթների մասում եւ հնարավոր չէր քարերը նրանց մեջ անցք բացել եւ տեղափոխել նորից եմ կրկնում նյութերի դիմադրողականություն հասկացող ցանկացած մարդ կամ քարի հետ գործ ունեցած ցանկացած մարդ կծիծաղի այս գիտնականի վրա որը կատարել է նման արտահայտություն նույնը մի այլ գիտնական էլ պնդում էր որ ձերին կապելու համար անցք են բացել ինչ է այլ ճանապարհ այլ ձև չկար ձերին կապելու պետք է այսպիսի քարեր տեղադրեին եւ քաշեին Չգիտեմ, միգուցե հայ գիտնականները հասկանում են կառավարությունից ունեն հրահանգ խեղաթյուրելու այս մասին, որ հայերը նույնիսկ այս դարաշրջաններում շատ խելացի են եղել, բայց փաստը մնում է փաստ եւ մեր բարեկամը հնարավոր է ոչ այս տարի, բայց հաջորդ տարի հնարավոր է լուսաբանի այս ամենը եւ ապացուցի քարահունջի գաղտնիքը։ Քարահունջի գաղտնիքը դա տեզերական մարմինների գաղտնիք է։ Մի քանի գաղտնիք միանգամից ապացուցում է քարահունջի այս քարերը, որոնք խոսող տեզերական գաղտնիքի ապացույցներ են։ Որից հետո հայերը որոշ ժամանակ անց նույնը տեղադրել են Անգլիայում, որը մեծ սխալ էր։ Գիտությունը, ինչպես նշում է մեր բարեկամը, տեխնիկան, տեխնոլոգիան եւ նույնիսկ արվեստը, արեստները բոլորը պետք է ծառայեն միայն սեփական ժողովրդին։ Հասարակ մի դեպք, եթե մենք արվեստում 25 տարի առաջ փոփոխություն կատարած չլինեին եւ չլինեին այսօր Հայաստանի հիպերարվեստագետներ, թաթաներ ռազմիկ ամյաներ եւ նման աղբային երաշխություններ, ապա հայ ժողովրդի մեծամասնության գաղափարը եւ զարգացածության աստիճանը այլ կլիներ, նույնիսկ երաշխություն լսելիս համապատասխան բարձր որակի, փոխվում է մարդու ճաշակը, մարդու որակը։ Եվ այս կառավարությունը հայ ժողովրդին տանում է կործանման եւ նույնիսկ
արվեստներով է տանում հայ ժողովրդին հետամնացության և կործանման։ Դրա համար մեր բարեկամը, քանի կա այս կառավարությունը, նա չի ցանկանում հրապարակել այս գաղտնիքը, որը նրան կարող են այդ կառավարությունը նույնպես արգելել և հետագայում ստիպել, որպեսզի այս գաղտնիքը չարձագանքվի, քանի որ նրանք օտար երկրյա լրտեսներ են, մեր ղեկավարները, պատճառը միայն դա է։ Իսկ հիմա կասեք, իսկ ինչու չի ինտերնետով այժմ հրապարակում, քանի որ սա իրենից ներկայացնում է համաշխարային մեծագույն արժեքներից երևի ամենամեծագույնը, դրա համար սա պետք է ըստ արժանվույն գնահատվի և ըստ արժանվույն ներկայացվի աշխարհին, ոչ թե ինտերնետներում, տվյալ, օրինակ, այս նյութի նման, որը ես ներկայացնում եմ։ Նույնը Տաթևի վանքը, Տաթևի վանքի այս ճոճվող սյունը ոչ կապ ունի քրիստոնեության հետ, ոչ երկրաշարժերի հետ և ոչ էլ զիարշավների ժամանակ նա ճոճվում է, դրա հետ ոչ մի կապ չունի։ Կոնկրետ նրա չափերով կառուցված այս կառույցը դա ներկայացնում է նույնպես տեզերական գաղտնիք, թե ինչու չի նա ինչ-որ աստղերի դիտում և կամ աստղերին, եթե համապատասխան դիտում է, դա ինչ է նշանակում, դա այդպես չէ։ Նրա ճոճվելը և նրա կոնկրետ չափը այլ նպատակի համար է օգտագործվել տվյալ ժամանակում, ապացուցելու այստեղ ինչ ապացուցել է քարահունջը, դրանից հետո ապացուցելու այլ փաստեր, միայն փաստեր ապացուցող սյուն է սա, սա ոչ թե եկեղեցիական կամ ինչ-որ այլ աստղերին դիտելու, թե եկաշարժերի համար ստեղծված։ Եվ Տաթևի վանքը հետագայում է դարձել վանք, այստեղ այս կառույցը որպես տեզերքը ուսումնասիրող տարածություն շատ ավելի վաղուց է եղել, եթե ուսումնասիրեք քարանձավներ և այլն, այնտեղ ինչեր կան և ինչ գաղտնիքներ այնտեղ կան, կհասկանաք, որ հետագայում այստեղ իբր վանք է կառուցվել, որը նույնպես կատարվել է հետազոտություններ, տեզերական հետազոտություններ։ Այս գյուտը, Սյան գյուտը գտել է մի երիտասարդ, որը բանակում է հաջորդ տարի, ինձ թվում է մինչև հունիս-ուլիս ամիսները, նա կհրատարակի Տաթևի վանքի այս ճոճվող Սյան առեղծվածը և գաղտնիքը, թե ինչի համար է, որը մենք լսել ենք, թե ինչ է ներկայացել և նրա ապացույցները լրիվ ոչ թե համոզիչ են, կարելի ասել նրանք դոգմա են և միայն դրա համար է ստեղծել այս սյունը։ Եվ այդ երիտասարդը չունենալով հնարավորություններ և ծառայելով բանակում սպասում է իր ծառայության ավարտին, որից հետո կներկայացնի այս գաղտնիքը, որը նույնպես շատ մեծ գաղտնիք է հանդիսանում, ինչպես նաև քարահունջը։ Ինչպես մի ֆիլմում նշեցի, մեր բարեկամը այս գաղտնիքը ինձ է ասել, և ես համոզվել եմ նրա ասացի մեջ, ոչ միայն համոզվել եմ, նրա տված ապացույցները լրիվ հիմնավոր և բավարար են եղել ինձ, որպեսզի հասկանայի, թե ինչի համար է այս ամենը կառուցվել անգլիացիների կողմից։ Միայն ձեզ հուշում, պարզաբանում այստեղ չեմ կատարի, քանի որ մեր բարեկամը չի ցանկացել, անգլիացիք ինչի համար են այս ամենը կառուցել, ինչ նպատակ ունեին այս ամենը կառուցելու։ Պետք է դա հասկանալ, ինչու են նրանք կառուցել և 4-5 000 տարի մարդկությանը խաբում
եւ մարդկության մոլորության մեջ գցում, թե ինչի համար է այս ամենը կառուցվել։ Եթե դու լավ հասկանաք ամեն ինչ, ապա նույնպես միգուցե գտնեք սրա պատասխանը, բայց սրա պատասխանը մեր բարեկամը չի տալիս, նրա համար, որ սա առևտրի մեծ նյութ է անգլիացիների հետ։ Սա մեր հայերի ալիբին է, մի խոսքով ասած, անգլիացիներին, որպեսի ինչ-որ հարցերի դեպքում կարողանանք օգուտ բերել մեր հայրենիքին։ Դրա համար այս նյութը չի հրատարակում։ Իսկ եթե այս նյութը հրատարակեր, այս նյութը կլիներ համաշխարհային առաջին նյութը բոլոր սայթերում, հեռուստատեսությամբ և ինտերնետում, քանի որ այս նյութը տալիս է մի գեղեցիկ բացատրություն, որի գաղտնիքը մինչ օրս մարդիկ չեն կարողացել հասկացել։ Միայն այն գաղտնիքը, որ Հյուսիսում ավելի քիչ ազգեր են եղել, քան հարավում, ինչ է, չինացիք չեն կարողանում պաշտպանվել, վերացնել Հյուսիսային այդ մոգոլներ և այլն, և դրա համար պետք է կառուցվեր չինական այսքան երկար տանջալի պարիսպը, ավելի հեշտ էր այս պարիսպը կառուցել այդքան քար, այդքան մարդ, այդքան ռեսուրսներ օգտագործել, թե ավելի հեշտ էր հյուսիսային ազգերին վերացնել։ Իսկ եթե նայում եք նաև չինական պարիսպը, ապա նա ուղված է դեպի հարավ, ոչ թե դեպի հյուսիս։ Այստեղ նույնպես անգլիացի կեղծում են։ Եվ օրինակի համար հարց է տրվել Քեոպսի բուրգի մոտ, նաև Սվինքսը, լավ բուրգերը կառուցել են չինական պարիսպը, բա Սվինքսը ինչի համար է։ Սվինքսը նույնպես նման կառույց է, և որը նույնպես խեղաթյուրում է այն պատմությունը, որը իրականում կատարել են անգլիացիք։ Անգլիացիք աշխարհին խեղաթյուրում են սրանով, բայց իրենք լինելով գիտությամբ շատ անգամ թույլ հայերից, նրանք կառուցել են այս կառույցները։ Այժմ Փողոսների ավանափոխություն։ Եթե ցանկանում է Հայաստանը Փողոսների ավանափոխություն և ժողովուրդը, դա պետք է կատարվի, բայց ավանափոխությամբ հարց չի լուծում, նախ պետք է ամեն մի մարդ և Հայաստանում մարդիկ մրջունի նման շարժման մեջ լինեն։ Իսկ եթե չկա տեղաշարժ, չկա ուժային տեղափոխություն, այսինքն ազգը մահանում է։ Դրա համար ես միշտ շեշտել եմ, ազգի մեծ մասին դարձրել են դիվանագետներ, գործ չունենալով մարդիկ առավության արթնանում են և չգիտեն ինչ անեն։ Բայց Փողոսների ավանափոխության համար մենք մոռանում ենք համաշխարհային այս կնոջը, Մաց Թերեզային, որը ազգությամբ հայ է և համաշխարհային մասշտաբով հանդիսանում է ամենամեծ անձնավորությունը, որը օգնել է աղքատներին, սոված մինչև իրեն կյանքի վերջ։ Դրա համար ոչ միայն Փողոց, այլ հրապարակ պետք է կառուցվի կամ անվանափոխվի որևէ հրապարակ Մաց Թերեզայի անունով։ Նույնը 15 թվականի ցեղասպանությունից փրկված հայերին շատ մեծ օգնություն է տվել նաև Չարլզ Չապլինը, մոտավորապես 720,000 ԱՄՆ դոլար այդ թվականներին, որը այժմ հավասարազոր է միլիարդից ավելի, միգուցե 20 միլիարդից ավելի ամերիկյան դոլարի, եթե հաշվարկենք այդ թվականին նրա տված գումարները։ Եվ այս մարդը իր
աշխատանքի իր աշխատավարձի մեծ մասը, օգուտի մեծ մասը նվիրաբերել է հայ ժողովրդի երեխաներին, որբերին փրկելու որբատներ եւ նրանց կարիքները հոգալու համար։ Դրա համար մենք ցեղասպանություն ասելիս ոչ միայն Կոմիտասին եւ մյուսներին պետք է հիշենք, նաեւ պետք է հիշենք այս մարդուն, որը փրկել է հայ ժողովրդի որբերին ոչնչացումից եւ նրանց տվել է համապատասխան դիրք եւ համապատասխան արժեք, որպեսզի նրանք կարողանան հետագայում գոյատևել։ Եվ նրա կենսագրությունից չգիտեմ ինչի հանվել է այն մասը, որը մի ձեռագրում մեզ էր հանդիպել, որ Չարլզ Չապլինը իր աչքերի արտահայտությունը եւ ժպիտը վերցրել է հայ երեխայի, որին նա գնալով այդ իր կառուցած մանկատները տներից մեկում մի հայ երեխայի, որի ժպիտը եւ աչքերի արտահայտությունը այնքան է նրան դուր եկել եւ որոշ ժամանակ կրկնելուց հետո նա կարողացել է ստանալ իր դեմքին այդ ժպիտն ու այդ արտահայտությունը, որով ինքը իր ֆիլմերում գեղեցկացնում է իր դերը։ Եվ մեր կողմից առայժմ այս երկու մարդու անվամբ Հայաստանում կտեղադրեինք, կվերափոխեինք որոշ հրապարակներ և փողոցներ և կանվանակոչեինք այս մարդկանց անունով, տեղադրելով նրանց արցանները և որպեսի հայ ժողովուրդը իր երախտապարտությունը և նրանց հայ ժողովրդի հետնորդները, որոնք այսօր այդ որբերի մեծ մասի զավակներն ու թորներն են, հայտնեն այս մարդկանց, այսքանը։